ortaya? Alo. Ви կարող եք մագալ ինձ մոտ? Հա, հա. Ես դեռ մի ժամ այստեղ եմ լինելու։ Ինչոր բան ապատա է? Չէ, ոչինչի պատա։ Չէ, ուղղակի ես խոստացել էի ձեզ, որ կպատմեմ Պատրիցիայի վիճակի մասին, առանձին։ Եղավ, կգամ, եթե պետք է հենց հիմա։ Ես նորից զննեցի նրան, ու հիմա պիտի ասեմ, որ Պատրիցիան պետք է մեզ մոտ մի 6 ամիս էլ անպայման բուժվի։ Ուրեմն արյունահուսությունն ու ջերմությունը պատահական չէին։ Ոչ, իհարկե պատահական չէին։ Հրապ, ես շատ բան կարող էի ասել քեզ։ Բայց դե երևի Բալայանը ճիշտ բառերը գտած կլինի։ Ոնց ես։ Բարև։ Ես մի օրել ես։ Քիչ եմ ուտում։ Ինչի։ Դե գինես, որ գնաց, հոգնած եմ լինում, երեկոյանուշ եմ գալիս, շատ եմ աշխատում։ Իր ամբողջ ունեցվածքը կտակել է կնոջ։ Կարո՞ղ ես ծանոթ բարի դասատու գիտես։ Հի, դա ծանոթ տղակ է, ուզում է պարել սովորի։ Թե կլուբնուլուբ ես գնացել պարելիս նեղվել ես։ Չէ, դա ծանոթ տղակ է, խնդրեց իմանամ։ Հա, գլուխ խսմի արդուկի, ես գիտեմ, դու արջին ման ես շարժվում, չէ։ Ասպեմ են բիձեն մինչև գա, գասպարդայի, մի ժամը կկաշի, չսկսեն դասընթացները։ Ի՞նչ դասընթացներ։ Բարային, ուշադիր ինձ լսի, սկսենք։ Հիմա ստեղ։ Հա, մեկա որ գնաս պարուսույցի մոտ, ես ամեն ինչի համար հիմա ես քեզ ինչ կասեմ, ահագին փող ա ուզելու այդ լավագույն դեպքում։ Բա վատագույնը։ Դե վատագույնը կարա փողը չուզի, եթե դուրը շատ գաս։ Հա, սկսենք։ Երևի։ Կանոն համար։
Աջ ոտքեր հետ։ Հա, աջ ոտքի հետ, հետո մյուսը կասեմ արդեն։ Հա, հա։ Ջերո, մետ թուլացի, մետ թուլացի։ Ոտերը թուլացրու։ Մարդ մենը թուլ ազատ, բայց վստահ ազատ, լավ, Սենց ավելի հեշտ է, բայց։ Այ, գնացի։ Հա։ Չէ, Ռո, առաջորդվան համար վայրսենիքից շատ է, առաջարկում եմ ասնենք դասական տանգոյին։ Հետ սեզ։ Հա, ոչ սենց չէ։ Բա։ Նորիս նույնը, թույլ կտակ ձեզ հրավիլ եմ պարի։ Հավ, ու խոնարում եմ իմ առածի։ Թույլ կտակ ձեզ հրավիլ պարի։ Այո, մոտենում ես։ Գրկում, մյուս ձեռքով գրցնում ես ձեռքը, ձախով աչում, և սկսվում։ Այմ ես միայն աշկերի, ներքև մինայի։ Ուսերով էլ, ուսերով էլ, հետո որ երկար ես պարում, ինքն էլ է երկար պարում, թե թևակի հոգնում եք, այ այդ ժամանակ կարաս թույլ տաս, որ գլուխը դնի ուսի։ Նորից շարունակում։ Ես ինչ անհարմար է։ Այ իրանց էլ հարմար չի ասեմ իմանալ։ Ու պարում եք, հետո, երբ որ ուզում ես անցնես բուն թեմային, ձեռքը կարող ես դնել մեջքիդ ու գրկել նրան, հասկացար։ Ու ինչ, սենց երկար ենք պարելու։ Ինչ է վեն ժամանակ, որ հասնես բուն նշանակետի։ Բայց եմ դիցուս տրամասին բանճատ ես գորդիս կանի։ Սովորենք։ Վայ Ռոբերտ ջան եկար, ինչ լավ է, ես էլ ուզում էին ռուսին ասեի։ Ինչ է եղել։ Լսի, Ռուդոլֆի կինն է եկել։ Եկել է, հա՞։ Ինչ է ուզում։ Չգիտեմ, համել պետք է իրան ասել, ինքը դեռ չգիտի Ռուդոլֆի մասին, պատկերացնում ես։ Ո՞վ է ձեզ ասել, որ չգիտի։ Ինքը, ասում է, ուրա Ռուդոլֆը, հլա չի եկել աշխատանքից։ Ռոբերտ ջան ինչ որ իրեր է ուզում վերցնի։ Ուզում է վերցնի, թող վերցնի ու գնա, մենք ինչ գործ ունենք։ Ո՞նց ինչ գործ ունենք։ Չես հիշում, այն միլիցիոները, որ ասեց, որ գա, անպայման կուղարկեք իմ մոտ։ Ես էլ իրա տվածն է, հիշում ես։ Վերցրու։ Լավ։ Մի բան արա, Ռոբերտ ջան։ Մի բան կա։ Մտեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բա ես ո՞ր եմ։ Աշխատանքի վաղ չի։ Դեռ չեն կրճատել։ Չէ, աշխատանքի չի։ Բա ուր արձակում։ Հիմա ինչ եք ուզում այդ մարդուց։ Այդ մարդուց ոչ մի բան։ Իրերս եմ եկել հավաքեմ։ Ինձ թվում է այստեղ այնուամենայնիվ ինչ-որ բաներ ինձ է պատկանում։ Հիմա այստեղ ամեն ինչ ձեզ է պատկանում, ինքը մահացել է։ Մահացել։ Ճիշտ լինել չի կարող։ Ինչպես է մահացել։ Անսպասելի։ Հանկարծակի։ Այս հիմա ինչ եմ անել։ Ես ձեզ ավելի շուտ կասեի, բայց ձեր հեռախոս անհասանելի էր։ Ինչ ասեցիք։ Ասում եմ, ուսով եմ ապրի ու տեղ ունեք, դժվար թե ստեղ ուզենաք ապրել։ Ու գնացեք ոստիկանություն, ընդեղ ինչ-որ փաստաթղթերը և բանկային անդորագրը պետք է ստորագրեք։ Փող ունեք ստանալու։ Ինչ փող։ Ինչքան։
Եթե չեմ սխալվում, շատ մեծ գումար։ $6,000. Չէ, դա ճիշտ չի կարող լինել։ Չնայած ես գում էի։ Ստոր արարած։ Ինձանից թաքուն փող էր հավաքում։ Ես գիտեմ, ինչ կանեմ։ Ես կվերցնեմ այդ փողը ու ամբողջությամբ կծախսեմ, մինչև վերջին կոպեկը, որ նրանից ոչ մի բան չմնա, ոչ մի բան։ Այս հիմա ինչ եմ ունեմ։ Գիտեք, նա երևի լավ մարդ էր։ Սա ոստիկանի համարն է, զանգիկ։ Վել է եղնոտները, մարդ չի ուզում, տնից դուրս գան թանրապես։ Ես հասկանում եմ ինչի համար եք ինձ կանչել։ Պատրիցիան բուժման կուրսա պետք։ Այա, ես կարծում եմ ինչև հոկտեմբեր կարող ենք սպասել, բայց տեսնում եմ անալիզների պատասխանները ու ձգձգել չի կարել են։ Նոր դեղեր։ Այդ դեղերն իրենց հերթին, նրանց ստացիոնար բուժումը պետք, մեզ մոտ։ Երբ ենք սկսում։ Վաղը, ուշացնել չի կարել։ Վիճակը կտրուկ վատացել է։ Դե չէ, եթե վիճակը կտրուկ վատանար, ստացիոնարի կարիք էլ չէր լինի։ Ես ամեն ինչ կարգադրել եմ, ձեզ մնում եմ միայն վճարումները կատարել բերել պատրիցիան։ Ես հասկանում եմ ձեզ համար, դժվար է հիմա, բայց… Ես մենակ մի բան եմ ուզում ունենալ։ Ինչ։ Եթե զվաղը Պատրիցիան բերեցի հիվանդանոց, երբ կարող եմ իրան տուն տանել։ Արդեն առողջացած։ Բայց ինչու եք հիմա այդ հարցը տալիս։ Եթե ես իրան առողջ տուն չեմ տանելու, ավելի լավ ընդհանրապես չբերեմ հիվանդանոց։ Դուք այդ ինչ եք ասում։ Դուք հասկանում եք ինչ եք ասում։ Դուք հասկանում եք դրա հետևանքները ինչ կլինեն։ Հասկանում եմ։ Դա նշանակում է, որ ինքը կմեռնի։ Բայց կմեռնի ոչ թե մենակության մեջ, այլ իմ հետ տանը։ Քանի տարեկան եք։ 35. Տեր աստված, ես 60 տարեկան եմ։ Ես ձեզնից գրեթե երբ անգամ շատ եմ ապրում ես երկրի վրա, բայց ես ձեզ պես չէի կարող ունենալ։ Ես կկռվեի, ես կպայքարեի, ես ամեն ինչ կանեի, եթե մի քիչ գոնե հույս լիներ, եթե նույնիսկ հույս էլ չլիներ։ Ես վստահ եմ, որ բուժումը, ստացիոնար բուժումը Պատրիցիային իմ ուղղակի անհրաժեշտ է։ Ես գիտեմ, որ դա կտա իր դրական արդյունքը։
ամենավատ բանը ցավերի մեջ ապրելն է։ Սխալվում ես երիտասարդ։ Ամենավատ բանը ցավերի մեջ մեռնելն է։ Բայց ես վստահ եմ, որ Պատրիցիային նման բան չի սպասում։ Այդ դեպքում ես մինչև վաղը չեմ սպասում։ Հենց այսօր էլ կբերեմ։ Եթե կահույս, ես չեմ ուզում կորսել, ոչ մի վարկեմ։ Ստեսցու։ Գիտե դու քնած կլինես։ Չէ, քնած չեմ, քիչ առաջ արթնացա։ Լավ չես գում, դեղերս խմեցի։ Դու լրիվ թաց ես։ Մեքենայով չէիր։ Չէ, ժամանակ չունեի գնալ մեքենայի հետևից։ Բալայանի տեսար։ Ինչ ասաց։ Վերջի անալիզները դնայել եմ, ասես որ լավ կլիներ ստացի նոր բուժում ստանայիր։ Ինչ-որ բան են չի, հա, անալիզներում։ Չէ, ուղղակի դե պետք է գնայինք, չէ՞։ Ասես որ լավ կլիներ, համ ազատ պալատ ունի, համ ինքնա ավելի թեթև, ոչ հետաձգիք։ Գիտես, դեղերը վերջերս էպես չեն ազդում ինչպես առաջ։ Այն դրա համար էլ ասես որ գաս։ Բայց եթե չես ուզում, կարող ենք չգնալ ինքը, ասես եթե ուզում եք։ Հենց այդպես էլ ասաց, եթե ուզում եք։ Դե ճիշտ ասած ես պնդեցի։ Որ իրան մնալ երևի միջև գարուն կձգձգեր։ Քեզ ասել են, որ դու չես կարողանում ստել։ Ես? Իհարկե կարողանում եմ։ Ես չգիտեմ, ուրիշներին կարողանում ես խաբել, թե ոչ, բայց ինձ չի ստացվում։ Ես չեմ խաբում։ Խափում ես։ Չեմ խափում։ Խափում ես։ Չեմ խափում ես։ Ես չեմ խափում։ Ես քեզ հավատում եմ։ Եթե անգամ խափում ես, միևնույն է, ես քեզ հավատում եմ։ Որովհետև ուզում եմ հավատալ։ Մնացածն արդեն նշանակություն չունի։ Լավ։ Երբ պիտի գնանք։ Ինչքան շուտ ենք գնալ։ Որ միջև ժամը 9-ը հասցնենք, լավ կլինի։ Բալայանը մեզ կընդունի։ Բայց ինչ տանեմ հետս, իրերս հավաքեմ, լավ գնամ իրերս։ Ամեն ինչ չեն թողնի, չէ՞, հետս տանեմ այնտեղ։ Միայն անհրաժեշտ իրերը պիտի վերցնեմ։ Մնացածը թող մնա տանը։ Չէ, Ռոբ, այդ սխալ է, որովհետև եթե իրերս մնան սենյակում, ստիպած պիտի լինես բարձ վճարել տիկին Մարգոյին։ Ես Մարգոյի հետ կխոսեմ։ Թող ինքը մնացած սենյակները հանձնի։ Այս ժամանակի մահով է սենյակ բարձր։ Ռոբ, բա Մաչոն։ Մաչոն կմնա իմ հետ տանը։ Մի անհանգստաց։ Լավ։ Գնամ իրերս հավաքեմ, ժամանակ չկորցնենք։ Մաչոն, այ։ Լյով, կգաս, տուն, չէ, Պատրիցիան հիվանդան ուստանենք, չէ հիմա, սպասում։ Բայց մենք դեռ կգանք։ Հա, Պատրիցիա ջան, այս սենյակը ես ոչ մեկին չեմ տալու,
Կոննա, հա, Ռոբերտը կապ չունի, ես ոչ մեկին չեմ թողնի մտնի։ Եվ որ հետ կգաս, այն ժամանակ սկսես նորից վճարել, հա։ Հատիկին կեզ ես սենյակը, ես կեզ կսպասեմ է, հա։ Հատիկին ձեզ չզբաղացնեմ, հաջողություն։ Գնանք։ Ցկոցանակ։ Բայց միչև այդ հիվանդանոցային ուտելիքներին հասնելը գնանք Հակոբի մոտ ու մի լավ ուտենք։ Գասպարը մեզ ասպասում։ Հա, Հակոբի մոտ կուզեմ մի անգամ էլ գնանք։ Գնանք։ Մաչո։ Ես էլ դեսերտ։ Հակոբ, դու դեմք ես։ Մեր հատուկ հյուրասիրությունը ձեր աննման ընկերությանը։ Ես գիտեմ, որ ձեզ եմ, Գասպար ջան։ Այ որ մյուս անգամ ձեր այս կամպանիայով հավաքվենք, նենց սյուրպրիզ եմ անելու մի հատ։ Չենի տկլոր բարին։ Այդ հիմա էլ կարեմ, Գասպար ջան, եթե ոչ։ Չէ։ Լսի։ Այ որ կարան ես սարային, ամուս ես սարան տկլոր բարի, ես դեմ ջան։ Դե, սարայի հետ գործ չունես։ Ես գիտեմ, քո դեմ չլինելը։ Լո։ Լո։ Հա։ Քանի նստած ենք, ասում եմ մի հատ մեքենայի նայենք։ Ինչ որ ձենա գալիս։ Ձեն։ Հա։ Ես նորեկա ձեր չենք, ձեն չեր գալիս։ Ես ձեն, հետո գնանք։ Արի, արի։ Հետո ուշ կլինի, վեր կաց։ Սենց է։ Չի թող երկու րոպե հանգիստ նստեմ, սաղ գիշեր քշելու եմ։ Անեմ հետո։ Գասպարը հատուկ գնաց։ Լյովին էլ հատուկ տարա, որ մենք մենակ մնանք։ Իրանք լավն են։ Շատ։ Ես ամենի վերջին չա լինելու։ Մի լացի պատ։ Ոչ պտի լացես։ Ես ապարտ եմ, որ դու մինչև իմա չես լացել։ Ես չեմ լացում, ուղղակի աչքս աբան մտել։ Խմի։ Ամեն ինչ կկարգավորվի։ Գիտեմ, բայց։ Գիտեմ։ Ուշադրություն մի դարձրու։ Ուղղակի դու ես ամենը պիտի չտեսնեիր։ Բատ։ Դու ամբողջ օրը անվախ ես եղել։ Մի քիչ թուլացիր։ Ես անվախ չէի, Ռոբ, ուղղակի դու չես նկատել։ Հենց դա էլ քո ուժն է։ Նա որ դու չես հանձնվում, քանի դեռ մարդը չի հանձնվում ուժեղ իր ճակատագրից։ Ես ուժեղ չեմ, Ռոբ, ես ունեմ խղճուկ մի վախ, ամենամեծ ու ամենավերջին վախի առաջ։ Դու չգիտես, թե ինչ բան այդ վախը, Ռոբ։ Thank you.
Նա։ Ես կապ չունեմ։ Ռով։ Թույլ տվեք, հրավիրել ձեզ պարի։ Ես ես պահին սպասել եմ, ամբողջ։Կներեք իսկ իրերը։ Ես կասեմ կգան կտանեմ, մի անհանգստացեք։ Չէ, այդպեսի բան մի արեք, ես ընդհանրապես 5 րոպեով կբարձրանամ վերև, կօգնեմ իրերը կտեղավորեն, հետո կիջնեմ հոճում, մնալու ձեր հիվանդանոցում։ Կներեք, չի թույլատրվում, այ եթե ցերեկը լիներ։ Լավ, չի կարելի, ուրեմն չի կարելի, դու գնա Գասպարի հետ ինձ սպասի։ Դե պատ, քեզ մենք պահիր, ես ուղղում տեսնվենք։ Դե առաջացում։ Մի բան չեմ ասկանում, թե ինչի չեն թողնում բարձրանանք վերև։ Հա, լավ, հանգստաց։ Ես հանգիստ եմ, ես Ռոբն անդեղ մենակ։ Հիմա ինչ անենք, ստեղ չեն կանգնելու։ Չգնանք։ Սպասենք Ռոբին։ Այլ միք չկանենք։ Նեղեցեք իսկ, ես սենյակում մենակ եմ լինելու։ Չեմ կարծում, եթե չեմ սխալվում, առավոտյան մի աղջիկ էլ է գալու։ Էնպես որ գնացեք, հանգստացեք, տեղավորեք ձեր իրերը, միչև Լևոն Սարգսյանը կգա ու ամեն ինչ կասի ձեզ։ Ինձ թվում է առավոտյան կսկսենք։ Շնորհակալություն։ Դեռ սովորում քո արևանուհին նորմալ աղջիկ կլինի, ոչ թե զզվելի մեկը։ Ավելի լավ է զզվելի մեկը լինի, թող լավ մարդիկ էստեղ չհայտնվի։ Չնայած ինչ տարբերություն։ Վերջը ասում։ Ես գնա գրելի տեղադրամ։
Խանգարեցի։ Չէ, չէ, մտեք։ Ինչպես ես մտրից։ Դուք պետք է ասեք։ Լավ եք, լավ եք, լավ, հետո ավելի լավ եք մինը։ Դաստված։ Ես արդեն կարգադրել եմ, բավարովը ձանքով վերցնեմ բոլոր անհրաժեշտ անալիզները, հետո կանցնենք թերապիա։ Ինչպես անցյալ անգամ։ Հնարավոր է, բայց դու գիտներդ տեսակ անցած անգամ թերապիան շատ կարճ արդյունք տվեց։ Ես կարծում եմ, հիմա պետք է ավելի կոնկրետ միջոցների դիմել։ Նկատի ունեք։ Այո։ Այո, եթե թերապիան ախոտ տվեց լավ, եթե ոչ, դուք պիտի պարգեք իրադարձություն։ Բայց օգուտ կտա։ Դեմ 100% անոնցի աշխիք ես չեմ կարող տալ։ Սպասենք, տեսնենք թերապիան ինչ կասի։ Ամեն դեպքում դա բարդ պրոցեդուրա է, կախված է շատ հանգամանքներից։ Դրա մասին եկեք մի մտածեք։ Ես երբ շտապեցի, բերի չպացեի այս խոսակցությունը, բայց ես ուզում եմ, որ դուք իմանայիք, թե մենք ինչ ուղղությամբ ենք շարժվում։ Շնորհակալ եմ։ Երբ ես գնամ, առավոտյան կգամ։ Ստեսություն։ Շնորհակալ։ We'll be right back.